Մայիսի 16-ի գիշերը հանրապետությունում սպասվում են տեղումներ և ամպրոպ։ Տեղ-տեղ հորդառատ անձրևներ հնարավոր է, նաև կարկուտ։ Օրվա մնացած ժամերին ամենուրեք կնկատվի առանց տեղումների եղանակ։ Օդերևութաբանները ամպրոպի ժամանակ կանխատեսում են հարավարևմտյան քամու ուժ գնացում 18-ից 22 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը առաջիկա 3 օրերին կբարձրանա 7-ից 10 աստիճանով։ Շիրակում գիշերը կլինի 0-ից 4, իսկ ցերեկը կլինի 14-ից 18 աստիճան։ Կոտայքում գիշերը կլինի 0-ից 5, իսկ ցերեկը կլինի 13-ից 16 աստիճան։ Լոռիում գիշերը կլինի 2-ից 7, իսկ ցերեկը կլինի 15-ից 18 աստիճան։ Տավուշում գիշերը կլինի 7-ից 10, իսկ ցերեկը կլինի 18-ից 21 աստիճան։ Արագածոտնի մարզում գիշերը կլինի 4-ից 8, իսկ ցերեկը կլինի 16-ից 19 աստիճան։ Արարատում գիշերը կլինի 9-ից 11, իսկ ցերեկը կլինի 20-ից 23 աստիճան։ Արմավիրում գիշերը կլինի 8-ից 10, իսկ ցերեկը կլինի 20-ից 22 աստիճան։ Վայոց ձորի մարզում գիշերը կլինի 0-ից 3, իսկ ցերեկը կլինի 13-ից 16 աստիճան։ Սյունիքում գիշերը կլինի 5-ից 7, իսկ ցերեկը կլինի 15-ից 19 աստիճան։ Դե ինչ, մաղթում ենք բարձր տրամադրություն, մնացեք Օրագիր Նյուզի հետ։